Kapetanëm e në mëndaj kote manëm, me ke vorë mja dëmë punë që lësi, pas isi në gjë. Pa këtë sa, si kjo kapetani, bëra i ka vorë të i ka vorë. Dusë kam të ina me të punë e sa, kapela bërejnë. Վերա բնակեցրել ենք ու պայքարում ենք մինչև վերջ։ Երեք տղա ունենք, երեքն էլ ստեղ են սովորել մեծացել։ Մենք այս հողերը չենք տալու։ Ուզումա թող գնա ասել եմ, ես իմ տունը չեմ լքի։ Şakar güzel. Evet. Ha? Evet. Alo? Ես 4 ամիս առաջ եկած եմ, Լիբանանի բայտում են հետո, ինձ դուն հատկացուցին, եկա գրանցումը ստացա ամսում 22-ին, 27-ին պատերազմը սկսավ, մուչե հիմա հոսենք, լքելու դեղ չունինք, պիտի մնանք մինչև վերջին վարգյան. Մի կաբրեր իրավում, պաշպանգեր իրավում կնում, մնալու էին, տողկատ որտը մեզ չվախասին։